Զվարթասատրյան դուստրը լիան Instagram-յան իր էջի ստորի բաժնում հուզիջ կադրեր էր հրապարակել, ցույց տալով, թե ինչպես է Զվարթնոց օդանավակայանում դիմավորում հայրիկին, Գրիշա Սանդալյանին ու քրոջը։ Հրապարակումներին նա կցել էր նաև հուզիջ կատարումներ։ Նշենք, որ Զվարթասատրյանի հետ կապված ամենաքննարկվող թեմաներից մեկը եղբայրների հետ ունեցած վիճաբանությունն է, որը սակայն վերջիններս հերքել են իրենց տարբեր հարցազրույցների ժամանակ։ Մասնավորապես Արտաշասատրյանը հարցազրույցներից մեկում իթիվս այլ թեմաների խոսել էր նաև քրոջ հետ ունեցած կոնֆլիկտից։ Զրույցի սկզբում Արտաշը խոսել էր հայրիկի երջանկահիշատակ Արամ Ասատրյանի մասին ու նշել. «Արամից ամեն ինչ ենք սովորել որպես զավակ, որպես ընտանիքի հայր։ Մեզ համար լավ ընկեր է եղել, շատ բաներ եմ սովորել, բայց ամենաառաջինը երևի բարությունն է. Մարդ գալ, մարդ գնալ աշխարից, սա պատգամ է, որը ես ստացել եմ ու փորձում եմ փոխանցել իմ զավակներին. Այսօր կուրախանար հայրիկս, որ ինձ տեսներ, բայց բավարարված չէր լինի»։ Երկիչը անդրադարձեր կատարել նաև քրոջ և եղբոր հետ ունեցած կոնֆլիկտին։ «Միշտ զարմացել են, մենք Միացյալ Նահանգներում 3 եղբայր հարցներով մի տան մեջ ենք ապրել հայրիկիս հետ. Ճիշտ է, մեր ծնողներից հետո ընտանիքի ամեն ինչը լինում է հարցեր, խնդիրներ, բայց որևէ ֆինանսի ժառանգություն կիսելու խնդիր չի եղել մեր միջև, որովհետև մեր հայրը մեզ մի ժառանգություն է թողել, իր երկերը, իր գենը»։ Ասում է, «Լավ տղուտունը մի սարքի, ինքը կսարքի, վատ տղուտունը մի քանդի, ինքը կքանդի»։ Հիմա մենք ժառանգություն ենք ստացել երկը, մեր ձայնը, մեր հանապազորի հացն ենք վաստակում։ Մի փոքր բան ժողովուրդը մեծ բան է սարքում։ Մեր բալիկների շփումը միշտ եղել է մեր կապը։ Ես չեմ կարծում, մեծ բան էր դա, դա էլ է մարդու համար։ Քրոջս հետ կապված խնդիրներ չեն եղել»։ Երեխաների մասին խոսելիս էլ Արտաշը ասել էր. «Նոր ենք ամուսնացրել մեր բալիկներին, մեր կյանքը Գերդաստանը շարունակվում է, իրենց համար նոր դռներ պետք է բացվեն կյանքում»։ Սյուզիի հարսանիքի հետ կապված ամեն ինչը իր մտահղացումն էր, ինքը որոշել էր հենց իր պապիկի աղջիկս երգը հնչի։ «Լավ ապագա ենք ուզում մեր երեխաների համար, իմ ցանկությունը, որ իմ տղան Գրիշոն լինի համաշխարհային երգիչ»։ Երգիչը անդրադարձեր կատարել նաև երջանկահիշատակ եղբոր Սեթրակ Ասատրյանի որդուն Արամին։ «Ցավոք, Սեթրակը մեզ հետ չի ֆիզիկապես. Մենք, ես իմ հերթին, Տիգրանը իր հերթին, մեր բալիկները ամեն ինչ անում ենք, որ Արամը այդ բացը չզգա, բայց անհնարին է. Արամն էլ այնքան լավ տղա է, Սեթոն էլ էր այդպես. Արամը ուր մտնում, իրեն սիրել է տալիս, հպարտանում ենք մեր Արամով, Սեթոն էլ հպարտ կլինի իր ժառանգով»։ «Կուզենայինք մեր կողքը լիներ, ինքը 30 տարեկանում կյանքից գնաց»։ Տևական ժամանակ քննարկվում էր Արամ Ասատրյանի և որդու Սեթրակ Ասատրյանի սպանությունների վարկածը, թեև թե Արտաշը, թե Տիգրանը շատ անգամներ հերքել են այս խոսակցությունները, միևնույնն է, դրանք շարունակում են տարածվել։ Զրույցի ընթացքում երգիչը նշել էր. «Մենք Կրասնադարում էինք համերգի, առաջինը ես իմացա լուրը. Ընկերները մտածում էին, ոնց ասեն Արամին այդ մասին, սպասում էինք, ով այդքան քաջություն կունենա, որ ասի, բայց զգում էր, հայրական ինչ-որ բան էր, շատ դժվար, ցավալի ճանապարհ էր դա իմ կյանքի, ու Արամը այդ ամենը իր վրա վերցնելով ինքը չդիմացավ այդ ամեն ինչին»։ Ասում էին, «Արամ, ոնց ես երգում, բայց պետք է մարդիկ մի քիչ ընկալեն այս հարցը»։ Վերջին շրջանում շատ քննարկվեց նաև Արտաշ Ասատրյանի արտաքին փոփոխությունը, թեմային անդրադառնալով երգիչը նշել էր. «Ավելի լավ ու թեթև եմ զգում, 13 տարեկանում եմ եղել այս քաշիս, ու հիմա 13 տարեկանի նման կարող եմ 4-5 օր չքնել, նույն տեմպով աշխատում եմ, փառք Աստծո, հիմա առողջ եմ, ավելի շատ եմ ուզում ապրել»։ Նշենք, որ իր վերջին հարցազրույցներից մեկում Տիգրան Ասատրյանը ևս անդրադարձեր կատարել իր և Արտաշի միջև եղած կոնֆլիկտին ու պատմել էր. «Եղբորս Արտաշի ընտանիքին շատ սիրում եմ, շատ ջերմ հարաբերության մեջ ենք. Կար ժամանակ, երբ որ եղբայրներով մենք չէինք շփվում, և դա բոլոր ընտանիքներում էլ լինում է, ինչ-որ դադարներ, խոսք կամ զրույց. Ամեն դեպքում առ այսօր սկսված հարսանիքից ասեմ, ոչ միայն Արտաշի, այլ նաև նրա տղայի Գրիշոյի հետ մեր հարաբերությունները շատ լավ են»։ Արտաշի աղջկա հարսանիքին ամենաառաջին շնորհավորանքը տվել եմ ես իմ ընտանիքի հետ միասին, շնորհավորել եմ ու ուրախացել, բայց ամենահարգելի պատճառով չէի կարող գնալ, ես այդ ժամանակ ունեի խնդիրներ, որը դեռ լուծված չէր. Փաստաբանների կողմից կային բաց թողումներ դրա համար 23 տարի և ավել, ես ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու թուղթ չունեմ, բայց փառք Աստծո, արդեն լույսը տեսնում եմ, շատ կարճ ժամանակում դա կլուծվի»։
Ես էլ կսկսեմ ճանապարհորդություններս Հայաստանից սկսած։ Խնդիրը մեկն է, երբ գալիս ես այստեղ, կա ժամկետ, որի ընթացքում թղթերդ պետք է հանձնես ու 6 ամիս սպասես պատասխանի։ Ես փաստաբանին զանգեցի, որ ինձ պատասխան տա։ Պարզվեց, որ սխալ էր արել, ինձ գումարս ետ տվեց, ես էլ նորից դիմեցի այլ փաստաբանի հետ, բայց այդ պատմությունն արդեն մեծ հետքեր թողել։ Մի բան կասեմ, միայն ես օրինական ճանապարհով եմ եկել Միացյալ Նահանգներ։ Ես միշտ փորձել եմ, որ խորհուրդներ տամ եւ օգտակար խորհուրդներ։ Պահեր էր գալիս, երբ Արտաշը մի քիչ չէր լսում կապված իր առողջականի հետ, ընտանիքի հետ, եւ ինչ որ չափով մեր միջև եղած հեռավորությունն էր պատճառը։ Եթե մենք մոտ լինեինք իրար, մեր շփումն ավելի շուտ կվերականգնվեր։ 2 տարի տևեց մեր կոնֆլիկտը։ 2022 թվականին տղայի Սարսանյաց հանդեսներ եւ Արտաշը գտնվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Տղաս ասաց, որ պետք է գնա ու հոպարին ասի, որ նա էլ գա ու ներկա լինի իր հարսանիքին, ասացի, որ խնդիր կամ արգելք չեմ տեսնում։ Տղաս զանգել էր Արտաշին, ես ներկա չեմ եղել, բոլորը գիտեմ, որ ես երբեք իմ երեխաներին չեմ ասել մի շփվեք իրենց հետ, ես ասել եմ, որ եթե ես խնդիր ունեմ, դա իմն է և դա ձեզ վրա թող չազդի, որովհետև մենք եղբայրներ ենք, նույն արյունը ունենք ու խնդիրը մի օր կանցնի։ Մի խոսքով տղաս զանգել էր ու ասել, որ ուզում է տեսնի, գնացել էր խոսել։ Արտաշը ասել էր, որ սիրով կգա, բայց հարցրել էր, ես ուզում եմ, որ ինքը ներկա լինի։ Տղաս ասել էր, հա։ Տղաս զանգեց ինձ ու ասաց, որ տանը լինեմ, ինքը 15 րոպեից կգա, բայց ես չգիտեի, որ ինքը Արտաշի հետ է գալու մեր տուն։ Այդ ժամանակ Ռազմիկամյանն էլ մեր տանն էր ու գիտեր մեր կոնֆլիկտի մասին։ Տեսա տղայիս հետ Արտաշը եկավ մեր տուն, գրկախառնվեցինք, նույն ջերմությունը կար։ Մի պահ Ռազմիկն էլ սառել էր, չիմացավ ինչ է կատարվում, ու մենք մի բառով իրար թուշ պաչելով անցանք այդ պահը, ու մինչև այսօր ասեմ, արյունը ջուր չի դառնա։ Մենք գրկախառնվեցինք, լավ խմիչք խմեցինք մեր ընտանիքն ու այդ պահի կենացը, հայրս որ լիներ, 1 րոպե անգամ մեր խնդիրը չէր տևի, բացարձակապես խնդիրը ունեցվածքի հետ կապ չուներ, հերքում են բոլոր այդ վարկածները։ Տիգրանը նաև պատմել էր. Դժվար մի ժամանակաշրջան էր, բայց դա էլ հաղթահարեցինք։ Ես որևէ մի հարցազրույցի ժամանակ սա չեմ ասել։ Հայրիկիս մահից 1 տարի հետո թուղթ չունենալու համար բանտ ընկա։ 2001 թվականին սկսվեց ստուգում նրանց նկատմամբ, ովքեր թուղթ չունեին, բայց քանի որ առ այսօր Փարք Աստծո ես չունեմ որևիցե կրիմինալ հետք կամ վարկ, ես չեմ վտարվել Միացյալ Նահանգներից։ Այդ ժամանակահատվածը տևեց 11 ամիս, մինչև պարզաբանեցին ու ճշտեցին ամեն բան։ Այդ ամեն նեղուց դժվարությունը հաղթահարել եմ հանուն իմ ընտանիքի, իմ երեխաների ապագայի համար։ Ես շատ հանգիստ կարող էի համաձայնվել և հեշտ 2 շաբաթից ինձ դեպորտանեին, բայց այստեղ կային նպատակներ, երեխաներս շատ լավ էին սովորում, նրանց ապագայի համար այդ նեղությունը ինձ վրա վերցրի և պատվով այդ ամենը հաղթահարեցի։ Ես հավատում էի ապագային, ես լավատես մարդ եմ, իմ ամենադժվար ու ծանր փուլը եղել են կորուստները, եղբորս, հայրիկիս, հետո մայրիկիս, իսկ ֆինանսը ինձ համար չգիտեմ էլ որտեղում է։ Օր է եղել, որ ես անգամ $10 չեմ ունեցել, բայց չեմ հիասթափվել, չեմ ընկճվել, ես սիրում եմ դժվարություններ։ Իսկ 11 ամիս անազատությունը ինձ համար մեծ դպրոց էր, ես միշտ հանգիստ ապրել եմ, մեր ծնողը չի թողել, որ մենք նեղություն կրենք, ասում էր, դուք մենակ զգույշ եղեք, որ անփորձանք լինեք, ես ձեր կողքն եմ սարի պես, բայց կյանքը մեզ բոլորովին ուրիշ կողմ տարավ, անգամ պատկերացում չունեինք, որ այսպես կլինի, բայց ես իմ ուժերի վրա վստահ լինելով մտածեցի իմ ապագայի մասին, հասկացա, որ ամենաճիշտը իմ հայրիկի գործը շարունակելն է։ Ողջույն, իմ շատ սիրելի հայրենակիցներ, 3 նոյեմբեր 8-ին Մոսկվա քաղաքում Live Arena համերգային սրահում կայացավ իմ և ձեր շատ սիրելի Արամ Ասատրյանի մեծ ընկուսանի 70-ամյա հոբելյանական երեկոն։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլոր ներկաներին, բոլոր մասնակիցներին, իմ երգիչ երաժիշտ ընկերներին, ովքեր բեմ հարթակում երգեցին Արամ Ասատրյանի երգը, տվեցին նորից կյանք և վստահ, ինչպես Արամ Ասատրյանն էր ասում, իմ երգը թևածումը, իմ շնորհակալությունը բոլորիցդ, անգամ երգեցիք իմ փոխարեն, սիրում եմ ձեզ, Աստված բոլորիդ պահ։ Yeah.